Սիրիայի զինյալ խմբերի հսկողության տակ գտնվող հազարավոր բնակիչներ պետք է այս ավտոբուսներով փոխանակվեին շրջափակման մեջ գտնվող ահաբեկիչների հետ։ Փոխանակումից առաջ բազմամարդ վայրում տեղի է ունենում հզոր պայթյուն։ Զոհվում է 126 մարդ, ընդ որում 76-ը երեխա, տուժածների մեծ մասը կանայք, վիրավորների հստակ թիվը ոչ ոք չգիտի։ Սահմռկեցուցիչ պայթյունից հետո պարզ է դառնում, որ զոհերի թիվը աճելու է, ծանր վիրավորները շատ են։ Հզոր պայթյուներ, սպանվել են կանայք ու երեխաներ, դիերն ամենուր են, ոչնչացված են տասնյակ մեքենաներ, պարզապես չգիտեմ ինչպես նկարագրեմ։ Հիվանդանոցներում փրկում են ու կարողանում են, շատերը տեղեկություն չունեն իրենց երեխաների մասին, փնտրում են հիվանդանոցներում, մյուսները սպասում են երեխաների վիրահատության ավարտին։ Ես այդ պահին բարձրանում էի ավտոբուս, շատ երեխաներ կային։ Մենք բոլորս արդեն փողոցներում ենք ապրում, մեր երեխաները, ամուսինները, ծնողները, բոլորը, ես չգիտեմ ինչ է լինելու։ Ահաբեկչությունն ուղղված էր զինյալների և բանակի միջև փոխանակման համաձայնության դեմ, սրանից ոչ ոք չի շահում, ակնհայտ է, որ ահաբեկչության հեղինակները ցանկացել են նոր բախումներ հրահրել փխրուն հրադադարը խախտելու համար։ Դավիթ Սարգսյան, ժամը լրատվական։